Շնորհակալ եմ տարածքային կառավարման և զարգացման հարգելի նախարար, հարգելի մարզպետներ, համայնքների հարգելի ղեկավարներ, ողջունում եմ այս համաժողովը և ցանկանում եմ նշել, որ Հայաստանի Հանրապետության կայուն զարգացման գրավականը մեր համայնքների սոցիալ-տնտեսական զարգացումն է։ Համայնքներում կուտակված խնդիրները բազմաթիվ են, որոնց լուծման համար սրտացավ և ամենօրյա աշխատանք է պահանջվում։ Բայց շատ կարևոր է նախ արձանագրել այն պարամետրերը, որոնք շրջանակներում մենք պատկերացնում ենք ամենօրյա և սրտացավ աշխատանքը։ Ընդհանրապես ես չեմ սիրում խմբավորումները առավել ևս մարդկանց, երբ որ մարդկանց բնորոշում են խմբերով այս կամ այն գործին կամ խավին պատկանելությամբ, և ուզում եմ միանգամից ասել, որ հասկանում եմ, որ Հայաստանում համայնքների ղեկավարները չափազանց տարբեր են, իրարից տարբերվում են իրար ցանցած ճանապարհով, աշխարհընկալմամբ, կենսագրությամբ, արժանիքներով, բայց պետք է ազնիվ լինեմ և ասել, որ իմ ընկալմամբ և պատկերացմամբ միջին վիճակագրական համայնքի ղեկավարի կերպարը կամ հանրային ընկալումը մոտավորապես հետևյալն է, որ ինչ է անում համայնքի ղեկավարը, քաղաքապետը կամ գյուղապետը ընտրություններում այս կամ այն կերպ ընտրվելուց հետո հաջորդ օրվանից սկսվում է համայնքներում սեփականության վերաբաշխման ակտիվ գործընթացը և շատ արագ գյուղապետարաններ և քաղաքապետարաններ վերածվում են անշարժ գույքերի վերաբաշխման գրասենյակների։ Առաջին գործով պետք է շտաբներին, շտաբների ակտիվիստներին, ձայներ բերածներին, ցուցակավորներին տալ սրճարանների տեղեր, խանութների տեղեր, չգիտեմ, հողամասեր, ընդլայնել, մեծացնել, և իհարկե չպետք է մոռանալ նաև սեփական անձը։ Մենք անդադ խոսում ենք համայնքներում ներդրումային միջավայրի բարելավման մասին, բայց յուրականչուր համայնքում համենայն դեպս իմ երկարամյա լրագրողական և պատգամավորական փորձը հետևյալն է ցույց տվել, որ որ համայնք մտնում ես և աչքի ընկնող օբյեկտներով հետաքրքրվում ես, պարզվում է կամ համայնքի ղեկավարինն է, կամ համայնքի ղեկավարի տեղակալինն է, կամ այդպես շարունակ։ Եվ սա ընդհանրապես ընդհանուր առմամբ զարմանալի իրականություն է ոչ միայն այն պատճառով, որ այդպես է, զարմանալի է նաև այն պատճառով, որ այդ մոտեցումը հանդուրժվում է նաև հանրության կողմից, և ամեն անգամ այս մոտեցումը ստանում է ընտրական որոշակի զարգացում, որովհետև յուրաքանչյուր ընտրող, յուրաքանչյուր ընտրական ցուցակավոր և ակտիվիստ հույս ունի, ահա, իր սեփականության ծավալները ընդլայնել։ Երբ որ ասում ենք աշխատանք, ամենօրյա աշխատանք և աշխատանքի որակի և էության փոփոխություն, հենց սա նկատի ունենք, և ես ուզում եմ շատ հստակ արձանագրել, որ ինձ համար և Հայաստանի Հանրապետության կառավարության համար և Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար այս մոտեցումը ընդունելի լինել չի կարող։ Եվ ես ուզում եմ հստակ արձանագրել, որ պետական ծառայությունը ոչ միայն վարչապետի, ոչ միայն նախարարի, ոչ միայն ազգային ժողովի պատգամավորի, այլև համայնքի ղեկավարի կամ հավականու անդամի կողմից չի կարող և չպիտի ընկալվի որպես բիզնես գործունեություն։ Պետական պաշտոնյայի գործունեության նպատակը առաջին հերթին և միայն պետք է լինի հանրային հարստացման բազմապատկումը և ոչ թե անձնային և խմբային։ Եվ ես ուզում եմ կրկին մենք արձանագրենք, որ նոր Հայաստանում այդպիսի երևույթներ
Եվ այդպիսի երևույթների շարունակություններ չեն կարող լինել։ Եվ երբ խոսում ենք այն մասին, որ քաղաքներում եւ գյուղերում շատ հաճախ պատահում այնպես, որ համայնքների ղեկավարների այսպես ասած օբյեկտներն են ամենահաջողակները, դա ունի նաեւ բացի իմ նշած առաջին մասից նաեւ երկրորդ պատճառ, որովհետեւ դա շատ լավ առիթ է, որ օրինակ այդ օբյեկտները խուսափեն հարկային պարտավորություններից, խուսափեն պետության առաջ ունեցած պարտավորություններից, հարկերից, գույքահարկից սկսած մինչև ՀԴՄ խփել չխփել։ Եվ այստեղ մենք ունենք շատ լուրջ պրոբլեմ, եւ պրոբլեմն այն է, որ երկար տարիներ աշխատած մեխանիզմները շատ դեպքերում շարունակում են գործել, եւ ցավոք սրտի դեռ Հայաստանում կա մտայնությունը, որ հա եղավ, հասկացանք, հեղափոխություններ, հիմա 1-2 ամիս կանցնի կամ մի տարի, այսա խորհրդանական ընտրություններն էլ հորով-մորով արինք, այսա կմոռանան բոլորը, թե ինչի համար են հավաքվել, եւ ամեն ինչ կսկսվի նորից։ Ես խնդրում եմ նման հույս չունենաք, ամեն ինչ չի սկսվելու նորից, եւ որևէ բան չի վերադառնալու հնին։ Ես ասում եմ ասել, եւ քաղաքական, եւ տնտեսական բոլոր առումներով, եթե ինչ-որ անկյուններում կամ մարդիկ, որոնք մտածում են, որ հեսա, այս միջև խորհրդանական ընտրություններն ասում են, իր առաջկով տալովա բան չմնաց, այսա մի բան կանենք, մի բան կլինի, մի բան չկանի, ոչ մի բան չի լինի, եւ միակ բանը, որ կլինի, Հայաստանում կոռուպցիան եւ կոռուպցիոներներին արմատախիլ անելն է։ Եվ այս ընթացքում մենք շանս ենք տվել եւ շանս ենք տալիս շատերին եւ գուցե բոլորին։ Եվ ովքեր չեն օգտվի այդ շանսից, փոխվել փոխվող իրականությանը զուգընթաց, այդ մարդկանցով ուրեմն պետք է զբաղվեն իրավապահ մարմինները։ Հայաստանում չլինի այլևս այնպիսի երևույթ, երբ որ գյուղապետարաններում համատարած գնում ես մի հատ հաստիկացուցակը 25 կիլոմետրանոց, աղբեր, աղբորգին, հորողբեր, հորողբոր տղա, հորողբոր տղու ընկեր, բարեկամի ընկեր, ընկերոջ բարեկամ, վարորդ, հավաքարար, չգիտեմ ինչ, որոնք երբեք գործի չեն գալիս։ Եվ հետո ասում են Հայաստանի Հանրապետությունում փող չկա։ Ինչքան կա այդ փողը, եկեք արդյունավետ օգտագործենք, հետո մտածենք մնացածի մասին։ Բայց ես էլի եմ ասում, ես չեմ ուզում համահարթեցնել բոլորին եւ ամեն ինչ։ Ես խոսում եմ այն խնդիրների մասին, որոնք պետք է հուզեն մեզ բոլորիս։ Ես չեմ կարող պնդել, որ ամենուրեք եւ համատարած ամեն ինչ հենց այդպես է։ Ես գիտեմ, էլ եմ ասում, որ Հայաստանում համայնքների ղեկավարներ, ինչպես մարդիկ, ինչպես նախարարներ, ինչպես պատգամավորներ տարբեր են եւ չի կարելի մի չափանիշով չափել բոլորին։ Ես ընդամենը խոսում էի այն ավանդույթների եւ ընկալումների մասին, որոնք կան գոյություն ունեն, եւ ես ողջունում եմ բոլոր այն համայնքների ղեկավարներին, ովքեր ունեն իրենց համայնքների բնակիչների վստահությունը եւ ովքեր պատրաստ են լինել կառավարության դաշնակիցը, հին իրականությունը նոր իրականությամ փոխարինելու գործում, եւ բնականաբար մենք մեր գործունեության ընթացքում ամեն ինչ անելու ենք այդ մարդկանց աջակցելու, նրանց զորավիկ լինելու, նրանց աշխատանքը առավել արդյունավետ դարձնելու համար, բայց ես ուզում եմ ասել, որ դա չի կարող լինել միակողմանի ճանապարհ, դա պետք է լինի երկկողմանի ճանապարհ։ Հաջորդ մի շատ կարևոր խնդիրը, որտեղ մենք հույս ունենք կարողանանք շատ արդյունավետ համագործակցել։ Ես վերջերս կառավարության նիստերից մեկում ասացի, որ կհամարեմ, որ Հայաստանի Հանրապետությունում էական լրջագույն փոփոխություններ եղել են այն ժամանակ, երբ մեզ հաջողվի Հայաստանը մաքրել աղբից, ավտոմեքենաների ժանգոտած թափքերից եւ ժանգոտած եւ տձև, այսպես ասած, կրպակներից, կամ ժողովրդի լեզվով ասած, բուդկաներից, եւ սա իսկապես այն ոլորտն է, որտեղ կառավարությունը եւ տեղական ինքնակառավարման մարմինները պետք է կարողանան իրար հետ համագործակցել,
Եվ գիտեք, արդեն հույս ունեմ, որ մենք նախաձեռնությամբ ենք հանդես եկել եւ մարտի 23-ին մտադիրենք Հայաստանի Հանրապետությունում իրականացնել հեղափոխական մասշտաբների շաբաթօրյակ։ Իհարկե առաջին անգամ չի, որ նման ծրագիր իրականացվում է, վերջին անգամ կառավարությունը, եթե չեմ սխալվում, 2 տարի առաջ, 3 կամ 3 տարի առաջ իրականացրեց Մաքուր Հայաստան ծրագիրը, որը շատ լավ գաղափար էր, բայց մենք հիմա պիտի փորձենք չկրկնել այն սխալները կամ այն բացթողումները, որոնք այս ծրագրի համատեքստում արել են։ Անկեղծ ասած, հենց անցած տարվա քայլարշավի ընթացքում մենք տեսանք, թե ինչ պրոբլեմա իր հետ բերել Մաքուր Հայաստան ծրագրի ոչ պատշաճ իրականացումը։ Խնդիրն այն է, մենք համոզվեցինք Հանրապետության տարբեր հատվածներում նորահայտ եւ հին միևնույն ժամանակ աղբակույտեր տեսնելով, մենք համոզվեցինք, որ պարզապես, ինչպես ցավոք մեր իրականության մեջ հաճախ է լինում, կառավարության վարչապետի հրահանգները կատարված լինելու մասին հաշվետվություններ ձևակերպելու համար, պարզապես շատ դեպքերում աղբը տեսախցիկների առաջ հավաքվել է եւ տեղափոխվել է տեսախցիկներից հեռու մի ինչ-որ նմանատիպ վայր։ Այսինքն բնակավայրի կամ անտառի կամ բացատից հավաքվել է եւ տարվել է անտառի կամ բնակավայրի կամ քաղաքի այլ հատված։ Ես հասկանում եմ, որ այստեղ նաեւ կան ամեն ինչի, որ չարամտությունից է արվում, երբեմն ենթակառուցվածքների պակաս կա, բայց մենք եկեք իսկապես ժամանակ ունենք, պայմանավորվենք, որ այս շաբաթօրյակը պետք է կազմակերպենք պատշաճ մակարդակով, որպեսզի իսկապես աղբը մի տեղից ուրիշ տեղ չտեղափոխենք, այլ կարողանանք իսկապես դրա արդյունքում հասնել զգալի սանիտարական վիճակի փոփոխությունների մեր հանրապետությունում։ Սա շատ կարևոր ծրագիր է, որովհետև մեր կառավարությունը որդեգրել է Հայաստանը էկոլոգիական ամենաբարձր չափանիշներին համապատասխանեցնելու քաղաքականություն, եւ այս քաղաքականությունը ենթադրում է ոչ միայն տեխնոլոգիական համապատասխանությունը բնապահպանական չափանիշներին, ինչը տևականության իմաստով չափազանց կարևոր է, այլև մենք պետք է կենցաղային մակարդակում եւ կենցաղային մակարդակից այս խնդիրը կարողանանք լուծել։ Եվ ի վերջո սուբվենցիաների հետ կապված, որը ըստ էության այսօրվա հավաքի գլխավոր նպատակն է, կառավարությունը այս տարի նույնպես նպատակադրվել է 10 միլիարդ դրամ հատկացնել սուբվենցիաներին։ Ցավոք սրտի նախորդ տարի տեղական ինքնակառավարման համակարգը ի վիճակի չեղավ յուրացնել կամ համապատասխան ծավալի ծրագրեր ներկայացնել, մենք նախորդ տարի 10 միլիարդի պատրաստակամություն ենք հայտնել, նույնիսկ 15 միլիարդի սուբվենցիոն ծրագրերով ֆինանսավորելու, բայց ծրագիրը մասամբ իրականացվեց եւ այդ ցուցանիշը մենք չկարողացանք այդ ցուցանիշին հասնել։ Մեր նպատակատրումը հետեւյալն է, քանի որ նաեւ կարևորագույն խնդիրը ներդրումային միջավայրի եւ ներդրումային տնտեսական ակտիվության խթանումն է, մենք խնդիր ունենք հիմնականում սուբվենցիոն ծրագրերով իրականացնել ենթակառուցվածքներին վերաբերող ծրագրեր, ինչը իհարկե չի բացառում այլ կարգի ծրագրեր, բայց հիմնականում շեշտադրումը մեր կոչը եւ պայմանը այն է, որ դրվի ենթակառուցվածքների վրա, ջրային ենթակառուցվածքների, ոռոգման ենթակառուցվածքների, ճանապարհային ենթակառուցվածքների եւ այդպես շարունակ, իհարկե էլի եմ ասում, չբացառելով այլ կարգի ծրագրերը, որոնք միտված կլինեն համայնքների մշակութային կյանքի աշխուժացմանը եւ հանրային կյանքի աշխուժացմանը։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ, որ մենք արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում իսկապես շատ կարևոր մի նոր փուլ է բացվում։ Ես այդ մասին ավելի մանրամասն կխոսեմ վաղը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում կառավարության ծրագրի քննարկման ժամանակ, բայց քանի որ
այս կազմով չգիտեմ հաջորդ անգամ երբ կհանդիպենք, ես ուզում եմ մենք արձանագրենք այդ փուլում, այդ փուլի հաջողության համար մեզնից յուրաքանչյուրի դերակատարման կարևորությունը։ Սա շատ կարևոր է արձանագրել։ Հայաստանի Հանրապետությունը այլևս ճանապարհ չունի դեպի ետ, Հայաստանի Հանրապետությունը գնալու է առաջ և շատ մեծ տեմպերով և քայլելու է առաջ, և ես բոլոր այն համայնքապետերին, ովքեր ունեն իրենց ընտրողների վստահությունը, հրավիրում եմ մեզ հետ քայլելու, մեզ հետ առաջ շարժվելու և կերտելու ազատ, հզոր և երջանիկ Հայաստանը։ Շնորհակալություն։